շանթ հեռուստանգերությունը և HD Production-ը ներկայացնում են։ Սիրելի Տիգնայք և Վերջ Իսր դանց շնորհավորում եմ ձեր մարդի 7-ն և ապրիլի 8-ն Ու համա պատասխան թող ժպիտը ձեր դեմքից անպակազը լի, ոնց որ իմ դեմքից ամիշտ անպակազ։ Ժամոր մարդի ուտ և Սուրբ Ծնուն։ Միտեղ բարի երեկո։ Միտեղ բարի լուս։ Հանին, հանին հեռախոսներ, արան, այդ։ Ես գիտեմ դուք եք ինձ փուրը տալու վերջը։ Սիրելի կանայք։ Շնորհավորում եմ ձեր այս պուպուշ քյութ տոնը, մեր տատիկներին եմ շնորհավորում, ուզում եմ երկար ապրեմ, որ միշտ լսենք իրենց տատական խորհուրդները, վերջապես ունենանք անկախ տատական համակարգ։